Վարչական դատարանն արդեն կայացրել է իր որոշումը, որոշումը հրապարակված է եւ ուժի մեջ է կայացման պահից։ Կառավարության փաստացի հայտարարությունը, որ չի պատրաստվում կատարել վարչական դատարանի որոշումը, իրավունքի գերակայությունը արհամարելու մասին հայտարարություն է, որը փաստում են իրավական բոլոր եզրույթները։ Նախ սկսենք նրանից, որ վարչական դատարանը իրացրել է ուրեմն օրենքով նախատեսված իր պաստավորությունը, այսինքն կիրառել է հայցի ապահովման միջոց, սա հատուկ նախատեսված է այն դեպքերի համար, որ եթե հայցի ապահովման միջոց չկիրառի, հետագայում շատ դժվար կլինի վերականգնել խախտած իրավունքը։ Առավալության հայտարարությունը զավեշտի աստիճանի անգրագիտություն հիշեցնող հայտարարություն էր, որտեղ ֆիքսվում է, որ սահմանադրական ընթացակարգեր չկան իրավունքի ուժով ուժի մեջ մտած իրավական փաստաթղթերի վիճակման համար, հավանաբար մոռացել են կարդալ սահմանադրության առաջին 3 անփոփոխ հոդվածները և որոշել են, որ իրենց իրավունք կարող են վերապահել, զրկել մարդուն իրավունքները դատական կարգով պաշտպանելու և վերականգնելու իրավունքից։ Հիմնավորումը սպանում է իրավագիտության մասին պատկերացումները, իբր սահմանադիրը նշված սահմանադրական նորմի ուժով ուժի մեջ մտած ակտի շրջադարձի հնարավորություն չի նախատեսել և հետևաբար Օնի Գասպարյանը ազատվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Գերագույն շտաբի պետի պաշտոնից։ Այս հայտարարությունը բազմաթիվ իրավաբանների մոտ մի կողմից զայրույթ է առաջացել, որովհետև չի կարող կառավարությունը իրավագիտությունից այդքան հեռու հայտարարություն անել, մյուս կողմից պարզապես զավեշտի առարկա է դարձել։ Փաստորեն իշխանությունն իրեն իրավունք է վերապահում որոշել, որ անձը չի կարող օգտվել իր խախտված իրավունքի դատական պաշտպանությունից, սակայն անկախ ամեն ինչից մեկ բան մնում է անփոփոխ։ Քանի որ վարչական դատարանը հայցի ապահովման միջոց է կիրառել, այս պահին գլխավոր շտաբի պետը հանդիսանում է Օնի Գասպարյանը և նա ուրեմն պարտավոր է ներկայանալ աշխատանքի։ Ակնհայտ է, որ ռեժիմը խուճապի մեջ է, քանի որ այդ դեպքում ստացվելու է, որ անգամ վարչապետի և Հանրապետության նախագահի կողմից սահմանադրության կոպիտ ոտնահարումը բավարար չէր հայոց բանակը գլխատելու համար, հետևաբար ավելի քան հավանական է, որ իր առջև դրված նպատակներին հասնելու համար որևէ միջոցի առջև չխորշող իշխող ուժը դիմի հերթական ծայրահեղ իրավական քայլերի։ Առաջին հերթին դա կխոսի այն մասին, որ կառավարությունը հրաժարվում է կատարել դատարանի կողմից ընդունված ակտը, ինչը փաստորեն հանդիսանում է օրինականության սկզբունքի խախտում առաջին հերթին, և երկրորդ հերթին նաև իշխանությունների հավասարակշռման այդ կարևորագույն սկզբունքի անտեսում։ Կարող են արդյոք իրենք անտեսել այս կարգավորումը, կարող են գնալ այլ ճանապարհով։ Ես տեսնելով վերջին 3 տարիների զարգացումները որևէ բան չեմ բացառում։ Սակայն այս դեպքում գործ կունենան քրեա իրավական արարքին բնորոշ հետևանքների հետ, որովհետև կառավարության կողմից դատարանի կայացված ակտից հրաժարվելը ոչ այլ ինչ է, քան քրեա իրավական արարքներ առաջացնող գործողություն։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։